Kanal gaz kabini zor çalını. İna zor saatin bekliyor. Եթե իրոք հնարավորություն ունի կարգին տեղը աշխատել, այո, ի՞նչ պատճառ, կինն էլ աշխատում։ Բայց քանի որ ոչ մի տեղ աշխատանք գործի, գնալնի արդեն ընդգրել է առերտուր։ Պարտոշկայի մեջով են շալկում, քալաբի մեջով են շալկում, որպեսզի տալեն իրենց գույքը պահպանեն։ Ինը պետք է աշխատի, երեխեքը պետք է աշխատեն։ Դրի պետք է աշխատեն։ Բայց Հայաստանում գործ կա։ Ինչ աշխատել։ Չէ, եթե գործ, լավ գործ կա, ո՞վ աշխատի։ Եթե նա կրկնքուր ունի, պետք է աշխատի, այո։ Մենակ նաչանիկի կատարուչ։ Աշխատանքի տղամարդը ցանկացած գործը կարան անի։ Կինը տղամարդի գործան են։ Տղամարդը դնաց գործան են։ Դե ես աշխատում ստացել եմ շատերին։ Մենա ցանկություն պետք է լինի երկերը։ Տղեն պետք է տղուն նման դարձյալ, աղջիկ աղջիկ։ Ինչ այդ նշանակում տղուն նման։ Տղուն ասմես չվախենաս, քեզ խփողին պետք է խփես, աղջիկան ասմես պետք է լսես, հարգես մեծերին։ Լավ խելացի հարց։ Այս ժամերին ժամը ժամի պետք է տանելնես, իսկ տղուն ասմես գուլի է տեղի, աղջիկան։ Պապայի նման։ Տղեն կարա գնա Ռուսաստան աշխատի, իսկ ինու չի կարա գնա։ Դի սպասի, որ փոսքի ամուսինը գա, ոչ թե կինը գնա Ռուսաստան աշխատի, իր ամուսինը ստեր մնա, դա ինքը սպասի։ Քանանք ավելի լավ դրամատություն են, ավելի լավ երգեր, լավ կլինի, ժողովուրդը կա, բայց տղամարդը։ Մի բայց տղամարդը ինչ են անում։ Մենակ աշխատել, այլ ինչ չեմ գործից հանել փողերը, իրան կուտեն ժողովուրդի փողը։ Հիմա որ 2012 թվականի ընտրություններին կին առաջադրվի, իրան ձայնը տվեք։ Ես բոլոր հայերը կասեմ, որ կնոջը։ Ներիվ հայերը կան են գտան կանան։ Լիզբեր ղեկավարությունը դուրս գա։ Կինը մնամարտին։ Չկա ադել, ի՞նչ, ադել ի՞նչ, չկա, որ իրա տնտեսության սովասող։ Ինչի կա, ինչ Կանայք պաշարակերի թն չեն լինի, կարակե թն ստոր չեն լինի, մարկած գեղեցիկ ընդունեն, գեղեցիկ ճանապարհ կունեն, ամեն տրամաբանությունը ճիշտ կլինի, քանի որ հիմա սաղ կաշարակեր ստրի գա են, դրա համար տղամարդիկ սաղ կաշարակեր։ Գիտեք ինչ սա, որտև շատ կներես աղջիկը, աղջիկը մայրը դառնում, հղույությունը տանում, ծնդաբերումը, բոլոր դժվարությունները տեսում, այս տղայի մարիչկը։ Այն գիշեր կքնի, շատ դրոջուն հաճի կստանա, դուս կգարա, որտև գուցե մեկ ուրիշ, և այլ, և այլ, բայց աղջիկը որպես մայր, նման մայր։ Սուտեն ասում այդ տղա։ Չէ, տունը, ընտանիքը տունը տանը մնաց տանը, բայց ասում իր համար ընտանիքը կա։ Ոժից է սալի։ Նութականի պես հավասարապես սամանելում հավասարապես կոպնի։ Սուտաղուն է մնում։ Սուտաղուն է տալիս, ինչ հավասար, շտից խոսում եք, հայերից սուտասան չկա։ Ծնողից ար կախված ամենից։ Ժառանգությունը մնում ատայի, որտև տղան այդ օջախի ծուխն է, շարունակական է, շարունակողն է, իսկ աղջիկը մեկ օդար մաքի օջախն է, մեծացնում, հարստացնում, բազմացնում։ Եթե սխալ եղա, պետք է աչքը հանես, դուք սխալ եք։ Շատ, շատ։ Մորթել եմ, մորթել։ Շատ եմ, արի, սխալ է գործ։ Շաշի ժամանակի չի եպի։ Սոված է թորը։ Միտանոչ վրա ձեղը տահատես։ Եթե տղամարդապետի բանկա դերմես իշ սիրուն խոսքեր են ասում։ Հայկինը ընդհանրապես պետք է ընտանիքը սիրի։ Ամուսնությունը ամուսնանալուց հետո պետք է իր ընտանիքը սիրի, իր ամուսնությունը։
նրի բացություն։ Փարանդին իր իր այն 4 պատ գրշամուկը դրան պետք է նվիրված լինի, անկախ նրանց ամուսինը ինչ որտեղ այսպես ասած ցանկալի կատարի թե չի կատարի, եթե ուզում է իր օջախը իր ընտանիքը կայուն լինի, պետք է ինքն իրեն սիրի իր ընտանիքի հետ միասին։ Kadın ve kişi hırsızı eğilidir, en içerisinde yaşayırız. Bizde beraberliktir. Kadın birinci görevde evdar, eğer imkan olsa evdar hanım olmalıdır. İmkan yoktursa, çiğne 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 işlemelidir. Ne kadar işlese orada aile hayat geçer. Kişi kazanır. Kişi kazanır. Kişi kazanır. Öyle ki mahmet böyle bu. Eve bir getirir verir. Ne elir kadın elir. Evde kadın elir. Vurup da öder de yıkıp da bereket verir de. Kadın olmasa kişinin getirdiği hiçbir şey yok. Kol kanadım geçmiş. Aha. Arvanın yerini yok. Kavahta özün öletsen sonra arva döler. Bu hamsından kalır. Hem el rahat olsun. Gelen ağzını toplayarsan bir yere. Tüm ekibini basamak. Neyse neyse gariyle oraya kalkar. Kız aile kuralı ne kadar olmasa bilmesen ne olur. Hayatı kimden bağlanır, ne tarih insan arası denir. Ona göre de ben kızların tehsirli olmasına taraftar. Ama bir vaxtlar tərəfdar olmamışam. Niyə? İş özüm təhsilini evlənməmişəm. O vaxtlar o 70-ci illərdə belə idi da, o abla da belə idi. Kız oğlanda en hüquqa maliki Allah verən paydır. Kız olsun, oğlan olsun fərqi yoxdur. Elə kız var ki oğlan qeyriyyətlidir. Belə hakimiyyətinə deyil, qış vaxtı. Oğlan arxadırsa, kız yaraşıqdır. Kadın yaraşıqdır, bəcəkdir. Elin bəzəyidir. Hər kişinin arxasında gözəl bir qadındır. Qadının hüquqları kişilər hüquqlarından çox. Çünki axşam səndən gec yatır, səhər səndən tez durur. Baltanı götürüb vurdu, nəyə niyəsən? Onun hüququ çoxdur, beş. O hüquq. Ես մղալ թաղվում եմ։ Համշիլո բա, դու գիսա շուալ բա, դու արա դածս դամ եղբար սա բա։ Այ, քանը բս ձեզն է։ Ես նոր ուրվես իլը բա, ոստա ուրվեր գիջի չի դա։ Քանո բիջի բա, դա դամ փարոս հիսալոս այդ 25 ցլիս մայնս ունդա եղոս։ Դա դադին չեփոս։ Գայգոս խորոս չլա։ Քացերասս գաղեդս, քալմա ყველაფერը գաղեդս ասա։ Արա արիքն ոս։ Մայնս ռազբուլիս խոփ։ Ну албат халаты сам по себе себе нравится. И всё звелебури вот такой. А он даже как-то с ним делаешь мал. Ну про калма, про звели как бы наштия, вито традиция его, плюс варить грам звелебели. И вито пакет. Прям что ли, что ли его так. Бичи по себе. Да кона бара торчева тупал мне, про бич бичабс. Звели да молись, сам бы это. Вито надо дать. А надо что ли? Сафер. Ну, на ещё чуть-чуть.
Kaçın ya. Ekonomika rogor ya. Kuratır ya. Çabuk yemen. Kaçın ekonomika. Tüm ise sasa oldu. Çen gogo sak teatralı üstünü kudur izlatanın sasa oluyen. Tavis meselemiz mi? Hayır, tamam o gibi. Arz karkanına, arz arabeliyen katavdı. Muşevret arıyor. Kaçın ya. Tüm kardı ya. Kaçın ya. Kaçın ya. Kaçın ya. O kadar bir deme. Kaçın ya. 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 Tutan muşağıt? Muşağıtın rol mindset ne be? Kamu zemin. Kamu şovu. Açık kalbi kabul satıyor. Laout kuyu, laout kuyu. Açık kalbi, kalbi ne sade. Evet. Şöyle darıma sak, darıma kalbi. Maktı sumunu darım. Evet. Ay seni kurtuldu. Bu kavga işte ben sen de böyle kan sakma yaralım. Sen de politik olsun. Sen de sana sen de sevgiyle kalsın. Bu akon kalsın. Kadı öbür çıkıyor mu önce mama kalsın. Mama kalsın. Kaçı olur tamam kalan da. Kaçı olur.